دعوت به مشتامه زمینه چی پرانو از ما لغوانانی ایزو رو بیانه ساکتان نیرسون زمازه این اینجا Ես կարող եմ երիտասարդ երկու չափ եմ հասկանում, ուզում եմ հասկանալ։ Բան Ծառուկյան, կայսի պայմանավորվածություն։ Ասեմ, հիմա եթե ասենք, թե 60%-ը Նաիրյանն է ուզում, 70%-ը Արա Ծորոբյանն է ուզում։ Դες չի լինի։ Դեր որոշումը կարող ենք դեր խաղալ եւ Եղբայրյան, ուրեմն սկամատ Նաիրյանն է ուզում, սկամատ Արա Ծորոբյանն է ուզում։ Դա թե որոշումը դուք տվեք, ապա խմբակցությունը դաշինք հաճախել կարող է։ Կա պատասխանատու պատասխան թիմը կազմելա, որը ուզում ավականը լինել պիտանինը Երևան քաղաքի ժողովի։ Ասված է, որ այսօր դուք անելու եք ձեր համար, ձեր քաղաքի համար։ Իրենք են ցանկացել, մենք էլ այսօր օրենքի սահմանում ինչ որ կա, մենք դա ենք անում։ Այսօր մենք հրավիրել ենք, ոչ դերավերել ենք ցանկանալով իմ գործընկերները աշխարհի տարբեր քաղաքներից, մոտ արդեն 41 քաղաքապետա եւ գործընկերներ, որ այսօր իմանալով մասնակցում ենք Երևանի քաղաքապետի հարտահայտություններին, ես ցանկությունա գալ, միասնական իրենք աջակից լինեն, մեր տող կլինեն, ծանոթանան մեր ծրագրերի հետ, իրենք ասեն, թե իրենց փորձով, իրենց աջակցությամբ, իրենց ծրագրով, իրենց հնարավորությամբ, իրենց ներդրումով, որ կարողանան ասենք թե օգտակար լինեն մեզ եւ Երևանը։ Ներողություն, անձամբ դուք ինչը կփոխեի Երևանում, անձամբ դուք։ Օրեմ ես ձեզ ասեմ, ես ինձ որ ասեմ, դա անձամբ ես եմ ասում, որ իմ թիմակիցների հետ, քաղաքապետի տեխնատուների հետ, ավականի ներկայացնել Երևանում քննարկելու խնդիրներն ու խնդիրը, այսօր կա կարևորագույն շքեր, կա շատ խնդիրներ, բայց կարևորագույնը 5-ը, որ դա անհրաժեշտ է ոչ թե 3 տարի տարով, այլ հաղթող հենց մյուսօրվանից պետք է այդ աշխատանքները սկսի, որ մեր երևանցիները զգան կարողանան լավ գեղեցիկ մեր ասենք թե համայն հայության մայրաքաղաքում ապրել։ Առաջինը լիֆտերի խնդիրն է, որը դա ասենք թե այսօր մենք 4957 հատի, որից 5-10% նոր է, մնացածը 25-30 տարվային վտանգավոր։ Մեջը չեն ուզում մտնել։ Ինչ պետք է արել։ Երբ եք մտել վերջին անգամ վերել ակտորի վտանգը։ Այս շաբաթվա մեջ, ասեմ։ Երբ։ Երբ տեսնելով, որ ասենք թե լիֆտեր կան, որ չեն ուզում ներս մտնել, անմխիթար, ոչ մաքուր, որը ինչ է անհրաժեշտ։ Այսօր կան տարբեր երկրներ, որտեղ արտադրում են լիֆտեր, լիֆտի արժեքը 15-18,000 դոլարը, ոչ թե նորը պետք է առնեն, պետք է կազմակերպեն պայմանագիր կապեն, որ ասենք թե վերանորոգումը լիֆտի տրոսը փոխել եւ ապշիպկաներ, կնոպկաները, ասենք թե հիմնա ռոլիկները, որտեղ իրենից պետք է կազմեն 800 դոլար։ Կան լիֆտեր, որ դուք մտնում եք, չեն ուզում բարձրանալ։ Իհարկե, երբ հրավիրաբար ոտո բարձրանան, քանզի ես չգիտեմ, մտնեմ դուրս գամ, թե դուրս չեմ գա։ Նա դուրս ավարտեմ, երկու հետ։ Ներողություն։ Ու այսօր հիմնական խնդիրը, որ բոլորը կազմում, եթե 1000 դոլար, դա կազմա 5 միլիոն դոլար։ Քաղաքապետարանի բյուջեն 185 միլիոն է, որ պայմանագիր կապեն,
որ կազմել է 800 դոլար, որ կան համ էքսպերտ կազմեն, համապատասխան ես պատասխանատու եմ, 1 տարվա մեջ վերանորոգեն, դուք կկազմեն, կանխավճար 2 միլիոն տան, 2 տարվա մեջ վերանորոգեն, կառուցեն մտնելու ժամանակ, դուք 2 տարվա մեջ էլ են միլիոնները դար։ Հնարավոր է։ Պարոն Սարգսյան, դուք Տարոն Մարգարյանի գործունեությունից գոհ եք։ Հարցերը երիտասարդ, ամեն մեկը անում այն, ինչ որ կարող է։ Մարդը պետք է առած գործ ունենա, կյանքի փորձ ունենա, ոչ թե այսօր տակ-տակ մեծ-մեծ խոսալով։ Ծառուկյանը զրոյից կայացած մարդը ցանկացած ոլորտում, որտեղ ձեռը դրել է կանաչապետը։ Ձեզ ոչ ոք բան չասեց, ասում Տարոն Մարգարյանի գործն է, դու գնա Երևանցիներից հարցա։ Ես այսօր իմ դիմակիցներին եմ զգուշացել, որևէ ցե տեխնատուի մասին իրավունք չունեն վիրավորանքով խոսել, արհամարանքով խոսել։ Ամեն մարդ անելու այն, ինչ որ կարող է։ Բոլոր Երևանցիները ու կցանկանան իրան սավը տանեն, թող մենք կաշարքով գումար ենք տալու, որ մեզ ձայն տան, գնալու ենք թալանենք, մենք ոչ մի բանի կարիք չունենք, մենք մեր ծրագիրն ենք ասելու, իրա ցանկանան մեր հետ ուիս կկապեն, մեր ամեն ասած իրականություն։ Բայց ինչ է կարուսել։ Որը նա կարուսելը։ Ուրեմն հիմա դու պատրաստված եկել ես Ծառուկյան այնպես հարցեր տալի, Ծառուկյան հիմա հարցերի պատասխանը։ Չէ, քուսալու տանեմ, դու պատրաստված եկել ես, ես էլ պատրաստ եմ ցանկացած հարցի պատասխանը։ Վելնեսի համար դա եղել է սպորտարի տարած, որը տրամադրվածել է տվել են բանկին, բանկը գրավի տակ է եղել։ Ծառուկյանը վերցել է կարուսելը իր երևանցիների համար։ Եվ այսօր, եթե Երևանում դու կարմիր գծերը արագաչապելը դրած, քաղաքի փողոցի վրա կարմիր գիծը քաշած, երևանցիներից փող են վերցնում, Ծառուկյանը Վելնեսի ամբողջ, դա մոստն են փակել, կանաց տարածել են զիպլանոցի ավտոբուսը, փակել են եւ հեկտարից ավել տրամադրելով երևանցիներին, որ այնտեղ ավտոկայանի տեղ է լինում, եւ որևիցե մեկը տես կոպես լրագրով, որ եւս պարոն գնացում է, փոխանակազմ պարոն Ծառուկյան շնորհակալ եմ, այդ բանը գետարը, գետարը փակել եք այս զիպլանոց աղբոտը, եւ այդտեղ տրամադրվել է երևանցիների զրի։ Ծառուկյանը կարար այդտեղից ամսական 100 000 դոլար փող վերցնել, ոչ թե կարմիր գիծ եմ քաշել փող վերցնում, այլ իմ սեփական կարգավորած սարկածը, որ միլիոներ եմ բերել։ Ես կարող եմ ձեր ցույլ չտալ վարուց։ Ես տրամադրել եմ իմ երևանցիներին, բայց այսքան անշնորհակալ, որ նայելով դու ինձ հարց ես տալի, աղբանոցը սարկել եմ, զրի տրամադրել եմ, որ երևանցիները գոլ լինեն, ու դու ինձ ինչ հարց ես տալու։ Պարոն Սարգսյան, իմ հիմնական վիրավորականը, որ ես կարուցեմ տամ ձեզ, որ դու գնաք դաժե ավտոկայանի փող չվճարես, ու մեկ էլ անկանգնացնես, ուրեմն վաղվանից քո պատճառով ես դնել եմ գումարով, ասեմ, որ հարգելի լրագրողը այսօր չգնահատեց իմ պատարածին Երևանը։ Պարոն Սարգսյան, դուք այսօր